Հավանության Օրենս գրքի կոնկրետ բանջը եւ շատ կոնկրետ հարցերով ընդհանրապես նախ չեք կարելի որոշում կազմել շարունակել առանց պաշտպանության առանց պաշտպանի դա կոնկրետ բանջը սա մեն եւ երկրորդ շատ պարզ հստակ ընդհանրապես մի քանի հարցերով կարելի է պատմել որ մյուս ներգրաված պաշտպանություն գործունեության չի տիրապետում հետեւաբար մենք գործունեության հետազոտության շատ կարևոր փուլում Երկու պաշտպանի բացակայությամբ շարունակվում են դատական Արմեն Սարգսյան, ուրեմն ձեր առարկությունները դատական ռիսկի արձանագրության մեջ լսվեցին, հասկանալի է, դատական նման որոշումը կայացրել արդեն, ինչ վերաբերում է, որ նրանց պաշտպանական իրավունքի խախտում կարող է տեղի ունենալ, ինձ թվում է դատախազությունը չէ, որ պետք է մտածի կոնկրետ անբաստանյաների պաշտպանության իրավունքի խախտման Եվ եթե սույն դատական ակտի դեմ պաշտպանները բողոքվել են, իրենք չեն կարող հակայակոչել, որ իրանց իրավունքը դատանի այս գործողությամբ ոտնահարվել է, քանի որ իրանք են խնդրել այդպես մարվել դատարանը։ Այսինքն ակտի դատարանը, որ եթե մեր անբաստանյաները խնդրում են քրեական դատավարության օրենս գրքի բանջարը խախտել, դա ողջամբ ոչ դատարանը գտնում է, որ քրեական դատավարության օրենս գրքի խախտում տեղի չի ունենում, պարոն Սարգսյան։ Պես է դատարանի դիրքորոշումը, ոչ թե իրանց խնդրանքն է բավարարում, այլ հաշվի առնում իրանց դիրքորոշումը։ Նստեք։ Կողմ են, մենք պետք է 24-րդ հատորից 24-րդ հատորին են կարծեմ մասը, դեպքես էր չէ, մենք 24-րդ հատորի առաջինից 5-րդ էջերում գտնվում է զնություն կատարելու վերաբերյալ արձանագրություն, հունիսի 10-ին 2019 թվականի զնությունը իրականացվել, զննվել է Կազմակերպության արձանագրությունն այն մասին, որ զնության ենթարկվեցի խուզարկության պայմանավորված և վերցված Սև Գյուղի պայուսակ և դրա պարունակությունը Սև պայուսակն ունի երկու կանթեր, ստեղ քննությանը հետաքրքրով բան կա պարոն Սարգսյան, Գևորգ Խաչատրյան ձեր պայուսակի զնությունն է, թե ինչ է հայտնաբերվել։ Ես մեր էքսպերտ ՍՊ-ի բժշկական սպասարկման համակարգերի ինժեներ։ Դա ագենդական, դա պետք է հավաքվես, թե դրանով հիմնավորումա, որ անբաստանյանները զբաղեցնելով պետական պաշտոն, ամբողջ օրը զբաղվել են այլ գործունեությամբ։ Հասկացա։ Ուրեմն ինչ է հայտնաբերվել։ Հայտնաբերվել է սև գույնի կլոր կնիկ, որի վրա առկա է մեր էքսպերտ հաշվե համարն նշված, ու կնիքի վրայի նշված է Արատի մարզի սահմանափակ պատասխանատվության ընկերության գրառումները, առկա է։ Շարունակեմ ես։ Շնորհակալություն։ Արատի մարզ սահմանափակ պատասխանատվության ընկերության գրառումները, առկա է թանակի համար նախատեսված ֆունկ մետաղյա Իրանով քարտիկովի հետ կապված խիստ գաղտնի գրառմամբ կտրոն, Գևորգ Խաչատրյանի անձնագրի պատճեն, A4 խորմակի մետուկ, վրան մատուտով թվական գրառումներ, DVR գրառմամբ լազերային սկավառակ, որը պարզվեց, որ դատարկ է, դատարկ ծրար, նյարդաբան գրառմամբ թուղթ, որի վրա առկա է դիմումի համարը, հաշվե համարը նշված, տրված է 006-ի կողմից, A4 ֆորմատի թուղթ վրան ձեռագիր գրառումներ, Գևորգ Խաչատրյանի անվան փանֆիկ մուտքի անդորագիր, 3000 դրամ գումար վճարելու վերաբերյալ, դրամարկղի մուտքի օբզեր, թե որ հաշվի համարին է վճարում կատարվել, 12-12-2018 թվականին վճարողի տվյալները Գևորգ Խաչատրյան, 380,000 դրամ, ստացողի տվյալները մեր էքսպերտ ՍՊ, անդորագրի 24,220, վճարող մեր էքսպերտ ՍՊ, գումարը 4,500 դրամ, Ադոմաս ՍՊ, դրամարկային մուտքի օրդեր 80, 21-11-2018 թվականին ստացված է
Georg Khatchatryan հանգստի կազմակերպում գումար 200,000 դրամ, դրամը Թրիմուտքի օրդեր վճարող Georg Khatchatryan մայր գումար 5,000 դրամ, տոկոսագումար 2,700 դրամ, վարկային պարտավորությունների մարում դրամը Թրիմուտքի օրդեր Georg Khatchatryan մայր գումար 128,000 դրամ, տոկոսագումար 1840 դրամ, պայմանագրի մարում վարկ Eli դրամարկղի մուտքի օրձեր ստացողը վճարողը Georg Khatchatryan է ստացող MedExpert ՍՊ-ն գումար 60,000 դրամ է կազմում հաշվի համարն է նշված Կրկին դրամարկղի մուտքի օրձեր Georg Khatchatryan-ի կողմից վճարվել 22,300 դրամ վճարման հանձնարարակիրն է նշված MedExpert ՍՊ-ը Ստացով գլոբինգ ՍՊ-ը գումար 193,435 դրամ Այդ սա դիմացի գրպանից է պայուսակի, հիմա հետևի գրպանը Georg Khatchatryan-ի անվան աշխատանքային գրկույթ, որտեղ արկա է հետևել գրառում 01-11-16 թվական MedExpert ՍՊ-ը կենսաբժշկական ապարատների և համակարգերի ինժիներ MedExpert ՍՊ-ի տնօրեն ստորագրություն Հակոբյան 02-08-18 թվական ազատված է աշխատանքից իր դիմումի համաձայն տնօրեն ստորագրություն Հակոբյան կտրոն Վարլայն ՍՊ դրամարկղի մուտքի օրձեր 120-30-2018 թվականի L կոտորակ A Ս Ադյան MedExpert գրառումը 25,000 դրամ գանձապաս ստորագրություն, երկու փոքր թղթեր, վրաները ձեռագրի գրառումներ, փոքրիկ նոթատետր, որն ուսումնասիրվեց, սակայն դրական գործի հետաքրքրող ոչինչ չհայտնաբերվեց, մեկ եղունգ կտրելիք, որից հետո բացվեց պայուսակի մեջտեղի շղթաներից մեկը, պարզվեց, որ դրանում առկա են մի շարք փաստաթղթեր, մասնավորապես երկու թղթերի վրա 4 մատակարարման ժամկետները պատվիրատուի հայտի հիման վրա 7 օրացույցային օրվա ընթացքում գրառումներով սկսվող կենտրոնական կլինիկա ավտորոշիչ համալիրի տրեևի անվան գրառումներով ավարտվող նյութ հեղ պետական վերահսկողության ծառայության ուսումնասիրության հանձնաժողովին 6 հատ ուսումնասիրություններ կատարող աշխատանքային խմբի 2 տեղեկատվներ, գրություն ՀՀ քննչական կոմիտեի ՀԿԳ քննության գլխավոր վարչությունից ուղարկված պետական վերահսկողության ծառայության գնումների գործընթացների վերահսկողության վարչության պետ Ադյանին, հեմոդիալիզի սարքի ձեռքբերման պայմանագրի պատճեր, որի վերջին համարը պայմանագրի 18:26-ը կազմված 11-04-18 թվական Սուրբ Գրիգոր Լուսավորիչ ՓԲ-ի և Ֆրեզեն ՍՊ-ի միջև հեմոդիալիզի պարագաների գնման պայմանագիր վերջի համարը 18:03 կազմված 2018 թվականի փետրվարի 17-ին Սուրբ Գրիգոր Լուսավորիչի և Ֆրեզենի միջև հեմոդիալիզի պարագաների ձեռքբերման գնման պայմանագիր վերջին տիպը 15:50 կազմված 2015 թվականի նոյեմբերի 26-օր էլի նույն կազմակերպությունների միջև կնքված արձանագրություն պայմանագրի կամ դրա մի մասի կատարման արդյունքների հանձման ընդունման վերաբերյալ այդպես մի քանի արձանագրություններ կան։ Երկու տեղեկանքներ տրված Սուրբ Գրիգոր Լուսավորիչ ՊԿ-ի տնօրեն Արման Հովակիմյանի կողմից ի պատասխան պետական վերահսկողության ծառայության բանավոր հարցմանը, եւս մեկ տեղեկանք տրված Սուրբ Գրիգոր Լուսավորիչ ՊԿ-ի տնօրեն Արման Հովակիմյանի կողմից համաձայն 14-15-16-17 թվականների բոլոր գնման ընթացակարգերի պատետների բացառությամբ մի քանի պայմանագրերի
որոնց համարները վերջանում են 1656, 1649, 1710 և 1715 ընթացակարգերի, ագրավել է 2018 թվականի հուլիսի 31-ին։